Ձեր խմբակցության մարդիկ իմ համար եւ ընդհանրապես ձեր համակիր հասարակության մասն էլ, մարդիկ, պարտադիր չէ ազգային ժողովի պատգամավոր, երկու մասի են բաժանվում։ Ես երկու ձև եմ ընկալում, երկու տեսակ մարդիկ։ Մի փոքր մասը, փոքրաթիվ մասը, ինձնից լավ գիտի, որ ես ճիշտ եմ։ Ես 4 հատ փաստարկ կասեմ, 5-րդ, 6-րդն էլ այդ մարդիկ, դուք, այդ խմբի, ենթախմբի մարդիկ կասեն։ Այ ուրիշ բան, նրանք չեն ասում, նրանք ասում են այլ ճռճռան բառեր, այլ նարատիվներ, մանիպուլացնելու մյուսներին։ Եվ ահա ձեր խմբի, խմբակցության, հոսանքի այն մյուս ավելի մեծ մասը, որը չի մանիպուլացնում, ազնվորեն հավատում են, որ իրանք ճիշտ են։ Օրինակ, ուզում եմ կոմպլիմենտ անել, հաջողություն անել տիկին Վարդյանին։ Ինքը նենց անկեղծ է ատում ինձ եւ ազնվորեն հավատում է, որ ես ինչ եմ արել, ծախել եմ, դա չգիտեմ ինչ եմ արել։ Հասկանում եք, ես որ նայում եմ, թե ինքը ոնց ազնվորեն հավատում իր ասածին եւ ոնց ազնվորեն ինձ համարում դավաճան, ուղղակի սենց չեմ կարող նույնիսկ հակափաստարկներ ռացիոնալ ասել, որովհետև տիկին Վարդյանի հավատքը այնքան խորն է, որ ռացիոնալ փաստարկների համար փակվում է ինքը։ Եվ հետևաբար, եթե ես եւ տիկին Վարդյանը նստենք փաստարկներ բերենք իրար, անիմաստ է այդ խոսակցությունը, հասկանում եք, ես չեմ կարող համոզեմ տիկին Վարդյանին։ Այնինչ ձեզ, պարոն Խաչատրյան, ոչ միայն կարող եմ համոզել, այլև կարող եմ պնդել, որ դուք ինձնից լավ գիտեք, որ ես ճիշտ եմ, իսկ դուք սխալ։